Հարց համար 22՝ քաղաքացիական ավիացիայի կոմիտեի կարողությունների զարգացման ուսումնասիրություն պատվիրելու մասին հարցը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդաթյանը կզեկուցի։ Համեցեք, պարոն։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Խոսքը 2026 թվականի բյուջեում վերաբաշխում կատարելու թույլտվության մասին է, որով նախատեսվում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը հատկացնել 321 միլիոն դրամ քաղաքացիական ավիացիայի միջազգային կազմակերպությանը ICAO-ի հետ պայմանագիր կնքելու թույլտվություն տալուն։ Ինչ ենք նախատեսում ICAO-ի հետ պայմանագիր կնքելով։ Իրավական ակտի ընդունումից հետո հիմնական նպատակը կլինի քաղաքացիական ավիացիայի կոմիտեի վերակազմակերպումը, որը թույլ կտա կոմիտեին նաև շահույթ գեներացնել գործունեության ընթացքում, ինքնաբավություն կստեղծվի, ինչպես նաև կստեղծվեն նոր կարգավորումներ, իրավական կարգավորումներ, որը մեզ հնարավորություն կտա կոմիտեի կազմում նաև ոչ Հայաստանի քաղաքացի գործընկերների ներգրավել, հաշվի առնելով նաև իրենց փորձը, և վերակազմակերպումը մեզ անհրաժեշտ է նաև արդյունավետությունը բարձրացնելու ուղղությամբ, որովհետև վերջին աուդիտի արդյունքներում մենք ունենք պատկեր, երբ որ անհրաժեշտություն կա այլ մասնագետների, այդ թվում նաև այլ աշխատավարձով իրենց ներգրավելու, որպեսզի կոմիտեում առկա խնդիրները կարողանանք լուծել։ Ընդհանուր առմամբ խոսքը սրա մասին էր, խնդրում եմ հավանության արժանացնել։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Խուդաթյան։ Հարգելի գործընկերներ, ըստ էության այս թեման բավական հասունացած է և մենք պետք է նաև առերեսվենք հետևյալ իրականության հետ, որ մենք ըստ էության մեզ հայտնի օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառների բերումով այս ոլորտում ևս պետք է առերեսվենք այն փաստին, որ ժամանակակից ավիացիոն համակարգերին պատշաճ արձագանքելու և պատշաճ դիրքավորվելու համար ունենք գիտելիքի պակաս, պարզապես գիտելիքի պակաս։ Եվ այդ գիտելիքը լրացնելուն համար անհրաժեշտ է նաև որոշակի արտառոց գործողություններ, այդ թվում պատշաճ մասնագետների հրավիրելու, որոշակի կառուցակարգեր ստեղծել և քաղաքացիական ավիացիայի կոմիտեի կարգավիճակը որոշակիորեն վերադասավորել այնպես, որ լինելով պետական կառավարման մարմին, ինքը նաև հնարավորություն ունենա գեներացնել և վճարովի այն ծառայությունները, որոնք մատուցվում են, այդ ծառայությունների դիմաց նաև որոշակի գանձումներ անել և սեփական, ստացվում է, որ սեփական բյուջե ունենալ, և նաև մենք պետք է կարողանանք այստեղ նաև այս հանգամանքի բերումով միջազգային շուկայում մրցունակ աշխատանք և վարձատրություն ապահովել և պետք է հնարավորություն ունենանք աշխարհի նաև բարձր մակարդակի մասնագետների հրավիրելու, որպեսզի նրանք աշխատեն Հայաստանի Հանրապետությունում և Հայաստանի Հանրապետության համար, և մենք ունենք բազմաթիվ ընթացակարգային խոչընդոտներ, որ թույլ չեն տվել այս ընթացքում դա անել։ Բայց նաև մենք սկզբունքորեն այս որոշումը կայացրել ենք, որ քաղաքացիական ավիացիայի կոմիտեն, նաև հաշվի առնելով ավիացիոն շուկայում մեր տեղի ունեցող բուռն զարգացումները, պետք է ունենա առանձնահատուկ ինչ-որ մի կարգավիճակ, բայց նաև մենք ուզում ենք, որ այս որոշումը և տրանսֆորմացիան ապահովել այնպես, որ համոզված լինենք, որ նաև միջազգային ստանդարտների տրամաբանությամբ գնում ենք ճիշտ ճանապարհով։ Սրա համար մենք ինչ ենք անում։ Մենք նաև ICAO-ի հետ հիմա պիտի աշխատենք, որպեսզի նրանք նաև մեզ խորհրդատվություն տան, թե մենք ինչպիսի կառուցակարգեր ընտրենք, ինչպիսի կարգավորումներ ընտրենք, ինչպիսի մոդել ընտրենք, որը կհամապատասխանի մեր երկրի օրենսդրությանը, սահմանադրությանը և նաև հնարավորություն կտա, որպեսզի մենք մեր ավիացիոն անվտանգության կարգավորումները լինեն համապատասխան ժամանակակից, ամենաժամանակակից ստանդարտներին, և մեր հասկացությունները կլինեն համապատասխան ժամանակակից բոլոր ստանդարտներին։ Եվ այս է պատճառը, որ մենք անհրաժեշտ ենք համարում, որ գնանք այս ճանապարհով, և էլի ուզում եմ ընդգծել, ակնհայտ է, որ մենք այս ոլորտում շատ բուռն փոփոխություններ են տեղի ունենում։ Էլի ուզում եմ ընդգծել, որ 2017 թվականի համեմատ նաև Հայաստանից դեպի Եվրամիություն ուղևորահոսքերը 570%-ով աճել են։ Սա նշանակում է, որ դեպի Եվրամիություն մենք նաև պետք է լայնորեն զարգացնենք ավիափոխադրումները եւ ոչ միայն դեպի Եվրամիություն, բայց այն փաստը, որ մենք գտնվում ենք Եվրամիության հետ, մեր ավիաընկերությունները լիարժեք այդ շուկայից օգտվելու որոշակի սահմանափակումներ ունեն, կրկին էլի ստանդարտի պատճառով, կրկին էլի ստանդարտ չներդնելու պատճառով։ Ընդ որում ես ուզում եմ էլի ասեմ, ուղիղ խոստովանեմ, որ մենք այս հարցը դրել ենք դեռևս 2018 թվականից հետո, բայց անընդհատ, ինչպես մի շարք այլ դեպքերում, դե լավ, թող որոշակի ժամանակ ա պետք տալ, որպեսզի ոլորտը պատրաստվի, որպեսզի այսինքն եւ ոլորտը, եւ ընկերությունները, եւ մյուսները պատրաստվեն, շատ լավ։ Դե հետո մի քիչ էլ ա պետք ժամանակ տալ, դե հետո այնուամենայնիվ մի քիչ էլ ժամանակ տանք, դե այնուամենայնիվ հո օտար մարդիկ եւ ընկերություններ չեն, մի քիչ էլ ժամանակ տանք, հետո էլի մի քիչ էլ ժամանակ տանք, հետո բայց այնուամենայնիվ կարող է ժամանակ չտանք, բայց պետք է չէ ժամանակ տալ։ Ինչը պատահում է սովորաբար բոլոր դեպքերում, խմիչքի դեպքում, բանի դեպքում, չգիտեմ, սննդամթերքի դեպքում եւ այլն եւ այլն։ Հետո մի օր գալիս ենք, ասում ենք, վայ, բա այս ինչի սենց եղավ։ Մենք պետք է սահմանենք ստանդարտ։ Եվ այդ ստանդարտը պետք է լինի այնպիսին, որը հստակ եւ սկզբունքորեն աշխատի։ Մենք անվտանգություն ասելով, ավիացիոն անվտանգություն ասելով, պետք է հասկանանք այն ավիացիոն անվտանգությունը, որը ժամանակակից ստանդարտով սահմանված է, որովհետև կներեք, մենք ոչ մեր սեփական օդանավի արտադրությունը ունենք, ոչ էլ ընդհանրապես գտնվում ենք ավիացիայի ակունքներում։ Եվ այդտեղ մեր պատկերացումը փորձել ասել, որ գիտեք, այնուամենայնիվ մենք մեր յուրահատկություններն ունենք, մենք մեր յուրահատկություններով պետք է առաջնորդվենք, կներեք, ես այդ դեպքն է, որ չի ստացվի, չի ստացվի պարզապես, եւ արդեն բոլոր հնարավորությունները տրվել են, բոլոր հնարավոր ժամանակները տրվել են, եւ մենք պետք է առերեսվենք այս իրականության հետ։ Չնայած հիմա էլ ենք ստացվում, որ էլի ժամանակ ենք տալիս, էլի մտածում ենք, էլի կգնանք, էսա կխորհրդակցենք, կգանք, բայց ես կոնկրետ որոշում եմ կայացրել, որ այլևս էլ այդ հարցը քննարկման ենթակա չի։ Մենք պիտի նոր ստանդարտով, եւ ընդ որում այն ստանդարտը, որը մենք ուզում ենք, աշխարհում ընդունված է։ Աշխարհում ընդունված է, որ ավիացիոն կարգավորող մարմինները ունեն առանձնահատուկ տեղ եւ դիրք, առանձնահատուկ ֆունկցիոնալ եւ ամբողջությամբ կենտրոնացած են ավիացիոն անվտանգության ապահովման խնդիրների վրա եւ շարժվում են այդ ստանդարտով, եւ մենք նույնպես պետք է գնանք այդ ստանդարտով, եւ մենք հիմա այդ որոշումը պարզապես արձանագրում ենք նախնական, եւ հույս ունեմ, իսկ մեր տպավորությունը ինչ է, ինչքան ժամանակում մենք արդեն պատրաստ կլինենք խորհրդակցությունների արդյունքում որոշումներ ընդունել։ Պարոն վարչապետ, այս պայմանագրով ICAO-ի հետ աշխատանքը մոտավորապես մի տարի ժամանակ է ենթադրում։ Մի տարվա ընթացքում իհարկե տարբեր փուլերով իրենք մեզ խորհրդատվություն կտան, որոշակի վարչությունների աշխատանքի վերակազմակերպման ձևով, ընդհուպ մինչև, այսինքն, հաջորդ պահից սկսած մենք սկսենք արդեն վերակազմակերպման պրոցեսը, դրան մի տարի սպասել անհրաժեշտ չի, բայց համանման ուրեմն խնդիրների ուսումնասիրությունները երբ որ մենք արել ենք, հասկացել ենք, որ բազմաթիվ երկրներ այս պահից սկսած անցել են գործակալությունների միջոցով այս աշխատանքը իրականացնելու։ Հարևան երկրներում էլ կան երկրներ, որտեղ ավիացիայի կոմիտեն գործակալության կարգավիճակ ունի, այդ նույն տրամաբանության մեջ դրացից ճկունություն է տրվում մարմնին ինքը եւ ֆինանսական միջոցներ գեներացնելու, որովհետեւ իրականում պոտենցիալը կա եւ օրենքի կարգավորումներն են կոմիտեի դեպքում այնպիսին, որ ինքը կաշկանդված է, այսինքն ինքը չի կարող միջոցներ եւ հավելյալ եկամուտ ունենալ, նաեւ արդեն արտասահմանից կադրեր ներգրավելու մասով ասեցի փուլային ենք անելու, բայց պայմանագրի ժամկետը նախատեսված է մինչեւ մի տարի։ Ընդ որում ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր այն գործընկերներին, ովքեր այս ընթացքում ջանք են գործադրել, որպեսզի մենք հնարավորինս այս պոտենցիալով հասնենք հնարավորինս լավ կետի, բայց նաև լրացուցիչ մասնագետներ ներգրավելու անհրաժեշտություն կա, որի հետ կապված մենք սահմանափակումներ ունենք, այդ թվում այդ սահմանափակումները պետք է լուծենք սրանով։ Վարչապետ, կուզեմ անդրադառնալ նաև նախորդ տարվա սեպտեմբերին իրականացված աուդիտի արդյունքներին։ կարող է քաղաքացիների մոտ տպավորություն ստեղծվի, որ սև ցուցակում մնալ շարունակելը նշանակում է, որ այն թերությունները, որոնք հայտնաբերվել էին մի քանի տարի առաջ, վերացված չեն, նույն ԻԿԱՈ-ի արձանագրածը այդ թերությունները վերացված են, ուղղակի այն ժամանակ ոչ ամբողջ ծավալով են իրականացվել ստուգումներ եւ թերություններ են եղել, որոնք մեր համար էլ հասանելի չեն եղել, որպեսզի մենք ջանքեր դնենք այդ թերությունները վերացնելու ուղղությամբ։ Միևնույն ժամանակ պիտի ասեմ, որ ոլորտի մասնագետները առավելագույնը անում են Հայաստանում ավիացիայի որակը բարձրացնելու ուղղությամբ, այս առումով բավականին առաջընթաց ունենք։ Դրա մասին խոսում են նաև թվերը։ Մենք նախորդ տարի 47-48 ավիաընկերությունների կողմից Հայաստանից շուրջ 70 ուղղություններով թռիչքներ ենք իրականացրել։ Ուղևորահոսքն է Հայաստան եւ Հայաստանից ուղևորահոսքը աճել է։ Նախորդ տարի արդեն կազմել է Զվարթնոց օդանավականի դեպքում, այսինքն ընդհանուր կազմել է 5.7 միլիոն ուղևոր եւ բազմաթիվ նոր ուղղություններով նախորդ տարի շուրջ 10 նոր ուղղությունով թռիչքներ ենք սկսել իրականացնել, այս տարի էլ արդեն պայմանավորվածություններ ունենք եւ եվրոպական ուղղություններով եւ այլ երկրների մասով, երկար սպասված ուղղություն ունենք առաջիկայում, որի մեկնարկը կտանք, խոսքը Երևան, Լոնդոն, Երևան ուղղության մասին է, արդեն հայտարարություն կա։ Ղազախստանի գործընկերների հետ երկար ժամանակ աշխատում էինք դեպի Ղազախստան ուղիղ չվերթներ ունենալու ուղղությամբ։ Պիտի ասեմ, որ արդեն միանգամից մեկից ավել ավիաընկերություններ են հայտարարել եւ ամսաթվեր կան ֆիքսած եւ տոմսերի վաճառք կա ֆիքսած։ Դեպի Բրյուսել առաջիկայում նոր թռիչք կմեկնարկի, սա կլինի արդեն դեպի Բրյուսել երկրորդ, երրորդ ավիաընկերության ուրեմն իրականացվող թռիչքները, դեպի Նիդերլանդներ ուղղությամբ նոր թռիչքներ կմեկնարկեն։ Նաև գիտեք, քննարկում ենք Շիրակ օդանավականի պոտենցիալը ավելի մեծ ծավալով օգտագործելու, որովհետև հիմա նաև հյուսիս-հարավ ճանապարհի բացումից հետո Գյումրիի Շիրակ օդանավականը եւ այնտեղ մոտեցող ճանապարհը մենք նախորդ տարվա ընթացքում ուրեմն վերանորոգել էինք, հիմա ստացվում է, որ Երևանից օրվա երբեմն որոշ ժամերի Գյումրիի Շիրակ օդանավական հասնելը շատ ավելի կարճ է տևում, քան Երևանի Զվարթնոց օդանավական հասնելը, եւ այս ուղղությամբ կարծում եմ Գյումրիի Շիրակ օդանավականի պոտենցիալը մեծ է, այլ ավիաընկերությունների հետ էլ քննարկում ենք այնտեղից բացի Լառնակայից եւ դեպի Ռուսաստան ուղղություններից նոր թռիչքներ մեկնարկելու հետ կապված հարցերը։ Պարոն Խոդացյան, իսկ մենք ճիշտ ենք, ես ճիշտ եմ հասկանում, որ Զվարթնոց օդանավականը ըստ էության այսօրվա իր նախագծված թողունակությունից ավել է աշխատում։ Այո, պարոն վարչապետ, տարբեր մասնագետների կարծիքով Զվարթնոց օդանավականը նախագծվել է մինչև 3.5, առավելագույնը 4 միլիոն ուղևոր սպասարկելու համար, նախորդ տարվա ընթացքում այդ թիվը 5 միլիոնից ավել էր, եւ նաև նախորդ տարի միայն Զվարթնոց օդանավականի սպասարկման մասով էլ մենք ուղևորների շուրջ 6% աճ ենք ունեցել, Շիրակի մասով իհարկե 33% աճ ենք ունեցել, այո, մոտավորապես 20-30% ավել է սպասարկում պոտենցիալից։ Եվ իհարկե դա շատ լավ լուր է, եւ մենք նաև այս առումով ունենք պատմական հնարավորություն, որպեսզի Երևանը եւ Հայաստանը ավիացիոն հաբ դառնա կամ այլ առնվազն այդ ճանապարհով գնալու քայլեր անի, եւ նաև սրա համար մենք պետք է մեր ավիացիոն կարգավորումները բերենք բոլոր ժամանակակից ստանդարտներին համապատասխան։ Ընդ որում, այս փորձն էլ շատ երկրներում կա, ես չեմ ուզում կոնկրետ օրինակներ բերեմ։ Գիտեք ինչ, ես երբ որ ուսումնասիրում եմ վերջին տասնամյակներում արագ զարգացած երկրների փորձը, այդ երկրների զարգացման հիմքում կա մի շատ կարևոր սկզբունքային բան։ Մարդիկ իրենք իրենց խոստովանել են, որ իրենք ինչ որ բաներ չգիտեն։ Ուղղակի թվում է, թե պարզ բան չէ, իրենք իրենց խոստովանել են, որ ինչ որ բան իրանք չգիտեն։ Եվ գնացել են այդ ճանապարհով, եւ փնտրել են, գտել են մարդկանց, ովքեր գիտեն, մարդկանց, ընկերությունների, խորհրդատուների, ովքեր գիտեն եւ պատրաստ են օգնել եւ չեն խնայել ոչինչ սրա համար։ Եւ արդյունքում եղել է անհավանական տեմպերով աճ։ Հա մենք էլ հասկանում ենք, մեզանում ես չեմ հասկանում ինչի է այդքան դժվար։ Օրինակ ինչի է դժվար, հարգելի գործընկերներ։ Ինչի է մեզ այդքան դժվար, որ խոստովանել, որ մենք ինչ որ բան չգիտենք։ Չեմ հասկանում ինչի է այդքան դժվար։ Ես հասկանում եմ նաև այն պատճառով, որ երբ որ մենք խոստովանենք, ասենք օրինակ երկրի վարչապետը կամ նախարարը խոստովանի, որ ինչ որ բան չգիտի, 100 տեղից կասեն, «Ա, էս ինչ խայտա, ոնց բան, ոնց ինչ որ բան չգիտի, բա այդ ոնց է այդտեղ նստած, ինչի է այդտեղ նստած»։ Չէ՞ որ այդտեղ նստած նախկինում բոլորը ամեն ինչ իմացել են։ Ամեն ինչ իմացել են։ Ասենք Պլուտարքոսի հայացքով գնացել եկել են, որովհետև իրանք ամեն ինչ գիտեն։ Չի կարա երկրում լինի, ընդհակառակը մենք այսօր այս կետին ենք, որովհետև մենք անընդհատ խոստովանել ենք, մենք Սոկրատեսի հետևորդն ենք։ Մենք Պլուտարքոսը թողների ինձ, որովհետև Պլուտարքոսն էլ իմաստուն մարդ է եղել եւ շատ հետաքրքիր բան ունի։ Տենց չգիտեմ, մենք գիտենք, որ ոչինչ չգիտենք։ Եվ պետքա գնանք այս տրամաբանության մեջ։ Եվ ես ուզում եմ այն մարդը, որ ամեն ինչ գիտի, հայտարարագրի Հայաստանի Հանրապետությունում ով կա, թող ինքը ինքնահայտարարագրի, որ ինքը ամեն ինչ գիտի։ Կարծում եմ շատ արագ մենք դա կկարողանանք հերքել, շատ արագ, բայց բոլորին ակնհայտ է, որ չկա որևէ մեկը, որ ամեն ինչ գիտի, բայց դժվար է դա խոստովանել։ Դժվար է խոստովանել, որ մենք ինչ-որ մի բան չգիտենք։ Սրա համար է, որ կրթությունը մեզ համար ռազմավարությունն է, ռազմավարությունը, որովհետև կրթությունը սկսում է նրանից, որ դու հասկանում ես, որ ինքնախոստովանում ես կամ ինչի ինքնա, հրապարակային նաև ոչ մի բարդություն չունես, բարդույթ չունես խոստովանելու, որ դու ոչ մի բան, ինչ որ բան չգիտես։ Կարող ես ասել, ես գիտեմ, որ ոչինչ չգիտեմ, ոնց որ Սոկրատեսն ասել սրանից քանի դար առաջ, եւ այդ օրվանից մինչեւ հիմա մարդկությունը այդ արտահայտության շուրջ վիճում է, այդ թվում նրան, թե նրա շուրջ, թե դա Սոկրատեսն է ասել, թե մեկ ուրիշ փիլիսոփա է ասել։ Եվ եթե մենք այս ճանապարհով չգնայինք, այո, մենք այսպես վերաբերվել ենք ամեն ինչին։ Մենք այսպես վերաբերվել ենք նաև ակնհայտ աքսիոմատիկ բաների, այդ թվում Ղարաբաղի կոնֆլիկտին։ Ակնհայտ աքսիոմատիկ բանի։ Այո, մենք մտել ենք այնտեղ, որը տաբու է, չի կարելի հարց տալ դրա մասին։ Չէր կարելի հարց տալ դրա մասին։ Բայց այսօր սա Հայաստանի Հանրապետությունում դարձել է նորմալ քաղաքական դիսկուրս, եւ սա առաջընթացի անխուսափելի, անխուսափելի ճանապարհ է, որ մենք մեզ հարց տանք, լավ, էս ոնց եղավ։ Ինչի՞ է տենց եղել։ Ինչի՞ է այս մի բանը տենց եղել, ինչի՞ է 46 թվին էս տեղի ունեցել, ինչի՞ է 65 թվին էս տեղի ունեցել, ինչի՞ է 73 թվին էս տեղի ունեցել։ Մենք այդ հարցերը մինչև չտանք եւ չխոստովանենք, որ այդ հարցերը պետքա պատասխան ունենան։ Ինչի ենք մենք մինչև հիմա մտածում 70-ականների մտածողության մոդելներով, ի՞նչն է դրա պատճառը, եւ այլն, եւ այսպես շարունակ։ Հիմա մեր մոտ խոսույթը այն է, որ միշտ էլ տենց ա եղել, եւ էդ էլ եմ, որ մեր մոտ հայկական ավիացիան ինքը, բայց կներեք, ինձ համար աբսուրդ է, որ ասենք մինչեւ 21-րդ դար կարա որևէ մեկի մտքով անցնի, որ օդաչուն կարա բանում ծխի։ Այդ ի՞նչ է կոչվում, խցիկում, կարա ծխի։ Ի՞նչ ա եղել որ։ Կարա թևն է պատուհանից հանի, սենց դնի։ Բայց դա հասկանում եք, որ մեկ-մեկ ասում ես, հա լավ, հո բանը չի, հասկացանք։ Հա? Հա, ծխում ա էլի։ Լա, հա, հասկացանք, հո, մի սարքեք ստեղ բանը, կոպեն հագեն նա, ինչն ա, մի հատ էլ եկել եք, վրեքներս բան եք անում, որ հա, ինչ։ Հա։ Բա մի հատ չծխի հանգստանա։ Եվ այդպես շարունակ։ Շատ լավ։ Համեցեք, բան խուդել։ Պարոն վարչապետ, պիտի ասեմ, որ այս ծառայության մատուցման հետ կապված նաև շահառու են հանդիսանում տեղական ավիաընկերությունները, որովհետև և նախորդ աուդիտի ժամանակ այնպիսին չի, որ ստուգվում է միայն քաղաքացիական ավիացիայի կոմիտեն, ստուգվում են նաև առանձին ավիափոխադրողներ և բազմաթիվ թերություններ են և փաստաթղթային առումով, և կազմակերպչական, ի հայտ գալի այդ ստուգումների արդյունքում և ակնհայտ է, որ ավիաընկերություններն էլ ոչ բոլորը ունեն այդ գիտելիքը և կարողությունները, և այս ծառայության մատուցումը նաև իրենց համար նոր գիտելիքի հնարավորություն է, որովհետև պայմանագրի շրջանակներում իրենք էլ ICAO-ի հետ անմիջական շփվելու և այս հարցերը բարձրացնելու, քննարկումների անելու հնարավորություն են ստանալու։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, Դեմ չկա, որոշումն ընդունված է, հետեւաբար հարգելի գործընկերներ, դե ինչպես ասացիք, մյուս պրոցեսն էլ առանց շտապելու, եթե այսքան սպասել ենք, մի քիչ կարանք սպասենք, առանց ափալ-թափալության էլեմենտի հանգիստ գնանք առաջ։